Արմավիրի մարզի Ակնալիջ գյուղի Արա Հարությունյանի անվան դպրոցում հոկտեմբերի 27-ին տեղի ունեցավ Արցախյան հերոսամարտի ազատամարտիկ Գառնիկ Գառնիկյանի հուշամրցաշարի բաց առաջնությունը։ Առաջնությանը մասնակցում էր 100 մարզիկ, որոնք ներկայացնում են Unfighting Federation-ի մարզական ակումբներ։ Մրցաշարի պատվավոր գավաթը ֆեդերացիայի նախագահ Հայկ Ղուկասյանը հանձնեց Գառնիկ Գառնիկյանի ընտանիքին և հավելեց. Ես ոստանում եմ որպես պրոֆեսիոնալ Unfighting Federation-ի նախագահ, այս միջոցառումը յուրաքանչյուր տարի կլինի շարունակական։ Մրցաշարին ներկայ են պատվավոր հյուրեր, որոնց տրվեցին Unfighting Federation-ի պատվավոր անդամի կոչումներ։ Միջոցառման ժամանակ հանդիսատեսին ներկայացվեց վավերագրական ֆիլմ նվիրված Արցախյան հերոսամարտին։ Մասնակից մարզիկները պարգևատրվեցին մեդալներով և դիպլոմներով։